Այսօր Ստրասբուրգում մեկնարկում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ծմերային նստաշրջանը, որը COVID-ի համավարակից հետո առաջին անգամ է գումարվում հիբրիդ տարբերակով։ Կարևոր քննարկումները արջևում են։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Արմլու լրատվականը տեղեկացավ, որ խորհրդարանական ընդդիմությունից նիստի աշխատանքներին մասնակցում է հենց Էդմոն Մարուկյանը և իմ քայլի խմբակցության պատգամավորները։ Նշենք, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում հայկական պատվիրակություն ունի հետևյալ կազմը. Ռուբեն Ռուբինյան, Նաեր Ազորաբյան, Հովհանես Իգիթյան, Էդմոն Մարուկյան և փոխարինող անդամներ Սոս Ավետիսյան, Տաթևիկ Հայրապետյան, Միքայել Մելքումյան և Վլադիմիր Վարդանյան։ Վեհաժողովը կքննարկի կորոնավիրուսի պատվաստանյութերի էթիկական, իրավական և գործնական նկատառումները։ Վեհաժողովին ներկայացվել է նաև ընթացիկ հարցերի բանավեճի 3 դիմումներ՝ Ուկրաինայում ռուսերեն և այլ ազգային փոքրամասնությունների լեզուների արգելում, Ադրբեջանի իշխանությունների կողմից հայ ռազմագերիների և այլ գերիների հայրենադարձության անհիմն ձգձգումը որպես մարդու իրավունքների եվրոպական միջազգային ստանդարտների խախտում և Ղրիմի ժամանակավոր գրաված ինքնավար հանրապետությունում և Սևաստոպոլ քաղաքում մարդու իրավունքների փաստացի իրավիճակը կորոնավիրուսի համաճարակի ժամանակ։ Նստաշրջանի ընթացքում վեհաժողովը կընտրի Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի տեղակալին, վեհաժողովի գլխավոր քարտուղարին և մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հունաստանի և Շվեյցարիայի դատավորներին։ Այս ընտրությունները անցկացվելու են անհատական էլեկտրոնային քվեարկությամբ։